արդեն տեղեկություններ կան եւ հակակոռուպցիոնն էլ հաստատել է, որ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա որդին Պետրակ Քոչարյանը ձերբակալվել են։ Հիմա խոզարկություն է Լևոն Քոչարյանի բնակարանում։ Դուք եւս այս ամենը կապում եք 3 ազգային ժողովում տեղի ունեցած Լևոն Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջև բանավեճի հետ, այդ թվում նաեւ Անդրեյ Քորյանի հարցուպատասխանի ժամանակ ուղիղ հրահանգ եղավ, որ պետք է ունեզրկել Ռոբերտ Քոչարյանին։ Չէ, ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունն բոլորն են տեսել եւ ազգային ժողովի թիմի քաղաքական ամբիոնից երկրի վարչապետը ուղիղ հրաման տվեց իրավապահներին, որպեսզի քրեական գործեր կարեն, որպեսզի ահաբեկեն, բռնաճնշումներ իրականացնեն Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի, Ռոբերտ Քոչարյանի մերձավորների նկատմամբ։ Այսօր առավոտ ժամը 7-ից երեկվա վարչապետի ասացի ապացույցն է, ուրիշ ոչ մի բան։ Բնականաբար քաղաքական հետապնդում է այլ որակում այստեղ տալը, պարզապես սխալ կլինի։ Իսկ թե քրեական գործի ինչ մանրամասներ կան, ես ինքս չեմ կարող ասել, եթե փաստաբաններ ավելի ասում է ունեզրկման մասին եւ այս պահին էլ Toyota-ում, Ռեգոմեշում, Orange Fitness-ում շարունակվում են այսպես գործողություններ, հնարավոր համարում եք ծառայականացման սցենարը, այսինքն պետականացնի, վերցնի ձեռքից եւ այլն եւ այլն։ Այս բեզիզելի, այսպես ասած, տիրույթում բնականաբար ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ սպասելի այսօրվա իշխանություններից, քանի որ գիտեք չկա օրենքը, որ օրենքի էս ինչ կետով չի կարելի, դրա մասին փաստաբանները կխոսեն, բայց այս մարդը օրենքից իրեն դրել է դուրս եւ ուղիղ հրամաններ է տալիս։ Այսօրվա իրավապահ համակարգ Հայաստանի Հանրապետություն Նիկոլ Փաշինյանի բութ գործիքն է դարձել, ու չակերտավոր ասեմ առանց անձերի որևէ վիրավորելու, եւ մի փոքր ավելի առաջ գնամ, ասեմ, որտես յաթաղ լինի օգտագործում է հայ ժողովրդի եւ ընդդիմադիրների դեմ։ Այն ընդդիմադիրը ովքեր սուր խոսքով հանդես են գալիս, դա ականջահաճո չէ Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրին, անմիջապես թիրախավորում են, անմիջապես բռնաճնշումների են ենթարկում եւ այս ամենն էլ դրա հետ վառ ապացույցն է։ Այսինքն սա ընդհանուր մեծ բանի մաս է, այսպես ընդդիմադիր գործիչներին իզոլացնելով պատրաստում են օրինակ սահմանադրության փոփոխության եկեղեցու, այսպես վերացմանը այդ դրա մասն եք դիտում եւ խորհրդարանական ընդդիմությունը ի վիճակի է ինչ որ բան փոխել, փաստացի ստացվում մանդատն էլ չի օգնում։ Տեսեք, խորհրդարանական ընդդիմությունը կոնկրետ Հայաստան դաշինքը այս տարիների ընթացքում նախորդ 5 տարիներին բազմաթիվ փողոցային պայքարներ է նախաձեռնել, պայքարի միջոցներ, որպեսզի ազատվենք այսօրվա իշխանությունից։ Միայն Հայաստան դաշինքը չի կարող այն վտանգները, որ կա այսօր Հայաստանի Հանրապետությանը սպառնում է եւ Նիկոլ Փաշինյանը ուղիղ ինքն է այդ վտանգները բերել Հայաստանի Հանրապետության գլխին, չի կարող, այստեղ պետք է ժողովրդի աջակցությունը մյուս ընդդիմադիր ուժերի, արտախորհրդարանական ուժերի։ Իրականում այս ձերբակալությունները դրա մասին են խոսում, փորձում են ընդդիմադիրներին իզոլացնել, որովհետեւ 3 կառավարության ծրագիրը եւ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց, մենք հասկացանք մի բան, դա կառավարության ծրագիր չէր, դա Հայաստանի Հանրապետության մեր պատկերացրած Հայաստանի Հանրապետության կարելի ասել մահախոսականն էր։ Պարոն Խաչատրյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ասում էր, մեր հայրը 10 տարի է իշխանության եղել, ես 8 տարի եմ իշխանության, այդ ոնց է ստացվում, դուք միլիոնատեր եք, ես միլիոնատեր չեմ։ Հիմա եթե օրինակ Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Քոչարյանը աշխատավարձով ապահովում մարդիկ են, որտեղից նրանց այդ կարողությունը։ Նիկոլ Փաշինյանը միլիոնատեր է, թե միլիարդատեր է, դա կարծում եմ իշխանությունից հետո է բարձվելու, այսօր հնարավոր է ինչ-որ բան բարձրել, իհարկե ոչ, ամբողջ իրավական համակարգը, ԱԱԾ, քննչական, ոստիկանություն ամբողջը իրենց սեփական կառույցներն են դարձել։ Հայտարարագիր, որ լրացում են, տեսնում ենք ունեցվածքը։ Գիտեք, հայտարարագիր լրացի, իսկ իրական ունեցվածքը կարծում եմ հիմա հնարավոր չէ, դա կպարզվի իշխանախոսությունից հետո, ինչպես կպարզվի շատ այլ մարդկանց, շատ այլ դեպքեր, թե ինչպես եղավ, որ Հայաստանի Հանրապետությունը այս տարիների ընթացքում հայտնվեց այսօրվան։ Բայց որտեղից Քոչարյաններին այս ունեցվածքը։ Ես կարծում եմ դա հայտարարում լրացված է, բազմաթիվ անգամ Քոչարյանը դրա մասին խոսել են, ես մանրամասնությունը չեմ կարող ասել, իրենք դրա մասին խոսել են, որտեղից եւ քրեական գործ է հարուցված, կարծեմ հակապարտություն կոմիտեում, գործի արդյունքում արձագանքների տեսանկյունից հաշվի առնելով, որ Հայաստան սեփականության իրավունքը անձեռնմխելի չի, ստացվում է քաղաքական նպատակներով վերացնում այս իրավունքը, Հայաստանի ներդրումների ապագան ինչպիսին է այս ամեն ինչի ֆոնին։ Բնականաբար մշուշոտ է, որովհետև ոչ մի լուրջ ներդրող չի ուզենալու այնպիսի երկրում ներդրում կատարել, որտեղ սեփականության իրավունքը պաշտպանված չէ, ավելին կոնկրետ թիրախավորված է երկրի իշխանությունների, երկրի վարչապետի կողմից։
սպասել, որ այս երկրում կլինեն լուրջ ներդրումներ, ինչ որ ներդրումային գրավիչ միջավայր է ստեղծվելու, բնականաբար այդպես չի լինելու։ Ես կարծում եմ, որ այս բռնաճնշումները մեծ ազդեցություն ունենալու դրա հետ կապված։ Հասկանալի է, շնորհակալ